հանդիպումը ինչին էր նվիրված։ Համագործակցության համար, որ եթե քաղաքացիները տարատեսակ հարցերով դիմեն մեզ, իմանանք ոնց քնչական կոմիտեի հետ համագործակցենք, ԱԺԿ-ում կլինի մամուլի հաղորդագրությունը։ Այսինքն նախաձեռնությունը եղել է ձեր կողմից։ Ոչ, իրենց կողմից։ Ինչով էր պայմանավորված, որ հենց այդ բաժինը բացվի, նոր մարմինը ստեղծվի քնչական կոմիտեում, որը որ զբաղվում է դրանով։ Մեկ հարցել, պարոն Մարուկյան, նախկին իշխանության ներկայացուցիչներն ասում են, վարչապետը փոխանակ զբաղվի տարբեր խնդիրներով, մասնավորապես Սիրիայի հարցով սելֆիներ է անում։ Դուք համամիտ եք այս քննադատությունների հետ։ Չհասկացա, ինչով զբաղվի։ Սիրիայի խնդիր ունենք եւ այլ հարցեր կան, բայց վարչապետը սելֆիներ է։ Համամիտ չեմ, սելֆիների քննադատությունը անտեղի է եւ կարծում եմ արտաքին քաղաքականությունը չեն կարող սելֆիներով քննադատել։ Երբ հարաբերականները քննադատում են եւ ասում են, որ իրական ընդդիմություն չի լուսավոր Հայաստանը, սա ինչպես է դիտարկում, այսինքն նման դեպքերն են իշխանության կողմից ուղղորդվում ցեզ, կամ երբ տարբեր խնդիրների շուրջ խոսում եք, հետո լինում են վատ մեկնաբանություն։ Առավոտից կռիվների մեջ ենք, այսինքն իրենք ընդդիմություն ասելով ինչ են հասկանում։ Մեր նախագծերը մերժվում են։ Իշխանությունը որտեղ սխալներ է թույլ տալիս, քննադատում ենք։ Իշխանությանը վերահսկելու նախագծեր ենք բերում։ Երբ որ նույն հանրապետականները օրենքից դուրս որևէ կերպ որևէ խնդրի մեջ են ընկնում, էլի մենք ենք արձագանքում։ Այդ որ մենք ընդդիմություն չենք բա, ով անդիմություն։ Այսինքն ընդդիմության իրանց ընկալման մեջ է պետք խորանալ, հասկանալ ինչ նկատի ունեն ընդդիմություն ասելով։ Եթե իրենք նկատի ունեն, որ իրենց օրոք, երբ որ իրենց հայհոյում էին, այդպիսի ընդդիմություն, ապա այդպիսի ընդդիմություն այսօրվա Հայաստանում չի լինելու, որովհետև այն իշխանությունը, որը հիմա իշխանություն է, լեգիտիմ ընտրված իշխանություն է։ Իրանց պես ընտրությունների ժամանակ ընտրակերտիկներով, ընտրակաշարքներով չի ընտրվել, իրանց պես երկիրը թալանելով չեն զբաղված, այսինքն իրանք ուզում են համատվեն լեգիտիմ ոչ թալանչի իշխանության հետ, դա բնականաբար անիմաստ է այդ համատեքստը։ Նկատի ունեմ, երբ ասեսական մեկնաբանություններ են գրվում ձեր հասցեին կամ ձեր գործընկերների լուսավոր հաստատ իշխանությունն է ուղղորդում։ Ո՞վ է գրում։ Չեմ կարող ասել։ Ո՞վ այնքան մարդ, այնքան հակակարաշությամբ զբաղվող կա։ Գործող իշխանությունից սկսած մինչև հենց նույն ձեր ասած հանրապետականները, որտեղ ոչ մեկին ձեռնտու չի, որ ուժեղ լուսավոր Հայաստան լինի։ Պարզ բան է։